Ողջույն։ Մենք այսօր կհասկանանք, թե ինչպես են քաշվում բազմանկյան ներքին անկյունների գումարը։ Ինչպես արդեն գիտենք, եռանկյան ներքին անկյունների գումարը հավասար է 180 աստիճանի, եւ սրան մենք արդեն շատ-շատ տեսանյութերում ենք անդրադարձել։ Ահա ունենք մի եռանկյուն, նրա անկյուններն են A, B եւ C։ Գիտենք, որ A գումարած B գումարած C հավասար է 180 աստիճանի։ Եկեք դիտարկենք մի քառանկյուն։ Ահա, ենթադրենք մեր քառանկյունն այսպիսինն է։ Ահա։ Ինչպես գտնենք քառանկյան ներքին անկյունների գումարը։ Ցանկացած բազմանկյան ներքին անկյունների գումարը գտնելու համար նախ պետք է հասկանանք, թե քանի եռանկյուն կարող է իր մեջ պարունակել տվյալ բազմանկյունը։ Այս դեպքում, եթե մենք փորձենք բաժանել այս քառանկյունը եռանկյունների, մենք կստանանք 2 եռանկյուն։ Եթե նշանակենք, սա կլինի A, B եւ C անկյունները, իսկ ահա սրանք կլինեն X, Y եւ Z անկյունները։ Նորից վերադառնանք մեր եռանկյան ներքին անկյուներին։ Եռանկյան ներքին անկյունների գումարը 180 աստիճան է։ Այսինքն, մենք եթե գումարենք A գումարած B գումարած C, կստանանք 180 աստիճան։ Եվ եթե գումարենք X-ին Y եւ գումարենք Z, նորից կստանանք 180 աստիճան։ Տեսեք, A անկյունը եւ եռանկյան անկյունն է եւ քառանկյան անկյունը, եւ նույն ձեւով էլ Y անկյունը։ Այսինքն, եթե մենք իրար փորձենք գումարել քառանկյան անկյունները, կունենանք A գումարած Y քառանկյան մյուս անկյունը, ահա սա կլինի X գումարած C, գրենք գումարած X գումարած C, եւ մյուս անկյունն էլ, ահա սա կլինի Z եւ B գումարած Z գումարած B։ Ահա, քանի որ գումարելիների տեղերը փոխելիս գումարը չի փոխվում, մենք ունենք ահա A, C, B։ Կարող ենք գրել A գումարած C գումարած B, եւ ունենք Y, X, Z գումարած Y գումարած X գումարած Z։ A գումարած B գումարած C-ն հավասար է 180 աստիճանի, եւ X գումարած Y գումարած Z-ն էլ նույնպես հավասար է 180 աստիճանի։ Ուրեմն, սա հավասար է 360 աստիճանի։ Նշանակում է, քառանկյան ներքին անկյունների գումարը հավասար է 360 աստիճանի։ Եկեք անցնենք հնգանկյանը։ Ունենք մի հնգանկյուն։ Ահա։ Ինչպես կարող ենք հաշվել հնգանկյան ներքին անկյունների գումարը։ Նորից նույն ձևով փորձենք բաժանել հնգանկյունը եռանկյունների։ Ահա։ Այսպես։ Մենք ունեցանք 1, 2, 3, 3 եռանկյուն։ Սա եւ սա հնգանկյան անկյուններն են։ Իսկ ահա օրինակ, սա բաղկացած է այս եռանկյան անկյունից եւ մյուս եռանկյան անկյունից։ Նույն ձևով, ահա սա իր մեջ ներառում է այս անկյունը եւ այս անկյունը։ Իսկ ահա սա իր մեջ ունի սա, այս անկյունը եւ երրորդ անկյունը։ Նշանակում է, եթե մենք իրար գումարենք եռանկյան ներքին անկյունները, կստանանք հնգանկյան ներքին անկյունների գումարը։ Ուրեմն ունենք 3 եռանկյուն, նշանակում է կգրենք 3 անգամ 180։ Կստանանք 3 անգամ 180 հավասար է 540-ի։ Նշանակում է հնգանկյան ներքին անկյունների գումարը հավասար է 540 աստիճանի։ Շատ լավ։ Հիմա անցնենք 6 անկյանը։ Ահա մի 6 անկյուն ունենք։ Ահա։ Հիմա հաշվենք 6 անկյան ներքին անկյունների գումարը։ Նորից մեր պատկերը պետք է բաժանենք եռանկյունների, բայց այս անգամ եկեք մի նշվություն նկատենք։ Ահա այստեղ մենք տեսանք, որ երկու կողմով մենք կազմեցինք 1 եռանկյուն, եւ արդյունքում 4 կողմով կազմեցինք 2 եռանկյուն։ Եկեք տեսնենք, ունենք 1 կողմ, 2 կողմ, ուրեմն սա կլինի մի եռանկյուն, ահա սա։ Ունենք 1 կողմ եւ 2 կողմ, սա նույնպես կլինի 1 եռանկյուն։ Ունեցանք 4 կողմ եւ 2 եռանկյուն։ Իսկ ահա մյուս կողմերով էլ ամեն կողմով 1-1 եռանկյուններ կստանանք։ Ահա սա։
Մեկ և երկու։ Դուք հավանաբար կմտածեք, թե ինչու ենք մենք այսքան խորանում։ Մենք պարզապես կարող ենք այսպես եռանկյունների բաժանել և հաշվել։ Այո, երբ ունենք նման պարզ պատկերներ, դա իսկապես հեշտ է։ Բայց ինչպես կարող ենք հաշվել, օրինակ, 100 կողմ ունեցող, 100 անկյուն ունեցող պատկերի ներքին անկյունների գումարը։ Դրա համար անհրաժեշտ է մեկ ընդհանուր սկզբունք։ Տեսեք, ենթադրենք ունենք n անկյուն բազմանկյուն։ N անկյուն բազմանկյուն։ Այսինքն, մեր բազմանկյունը ունի n կողմ։ Ինչպես կարող ենք հաշվել նրա ներքին անկյունների գումարը։ Արդեն հասկացանք, որ երկու կողմով մենք կազմում ենք մեկ եռանկյուն և 4 կողմով էլ երկու եռանկյուն։ Եկեք փորձենք, ահա, առաջին եռանկյունը այսպես իրար միացնենք և մյուս երկու կողմն էլ եթե նկարենք, կունենանք երկու եռանկյուն։ Եկեք մեր պատկերը մի լավ բարձրացնենք, ահա, և այսպես։ Տեսեք, մենք ունենք 4 կողմ և 4 կողմով կազմել ենք 2 եռանկյուն։ Իսկ ահա մնացած բոլոր կողմերով մենք կկազմենք ընդամենը 1 եռանկյուն։ Ահա, սա մի կողմը, սա երկրորդ կողմը, երրորդ կողմը, չորրորդ, հինգերորդ և 6-րդ ու 7-րդ։ Նախ հաշվենք, թե քանի կողմ ունենք։ Ահա, սա 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11. Ունենք 11 կող։ Եվ հաշվենք, թե քանի եռանկյուն ունենք։ Մեր այս պատկերը ունի 11 կող։ Ես կարողացա 4 կողմով կազմել 2 եռանկյուն։ 2 գումարած և հաշվենք, թե քանի եռանկյուն ստացվեց մնացած կողմերից։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, ստացանք 7 եռանկյուն, և սա էլ հավասար է 9-ի, ուրեմն ունենք ընդամենը 9 եռանկյուն։ Շատ լավ, հիմա փորձենք այս 9 եռանկյունը ստանալ ոչ թե հաշվելով, այլ ինչ-որ բանաձևով, ուրեմն գրենք եռանկյունների թիվը հավասար է 2 գումարած, մենք ունենք 11 կողմ, որից 4-ը մենք օգտագործել էինք ահա այս 2 եռանկյունը կազմելու համար։ Նշանակում է, մենք սրան կգումարենք n հանած 4 թվով եռանկյուններ։ Եթե այս դեպքում մենք n-ի փոխարեն տեղադրենք 11, քանի որ մեր պատկերը 11 կողմ ուներ, նորից կստանանք նույն բանը՝ 11 հանած 4 7, կստանանք 2 գումարած 7։ Բայց սա այնքան էլ վերջնական տեսքը չէ։ Տեսեք, եթե մենք բացենք փակագծերը, ապա կունենանք 2 գումարած n հանած 4, իսկ դա մենք կարող ենք գրել n հանած 2։ Ուրեմն, եթե մենք ցանկանում ենք հաշվել ինչ-որ պատկերի ներքին անկյունների գումարը, մեզ ընդամենը անհրաժեշտ է այդ պատկերի կողմերի քանակը։ Եթե մենք ունենք կողմերի քանակը, մենք դրանից կհանենք 2, դա կբազմապատկենք 180-ով, և կստանանք այդ պատկերի ներքին անկյունների գումարը։ Ահա օրինակ, եթե մենք ունենք մի պատկեր, որը բաղկացած է 102 կողմից։ Օրինակ, 102 կողմ ունի այդ պատկերը, իհարկե չենք կարող հիմա դա նկարել։ Որպեսզի հաշվենք նրա ներքին անկյունների գումարը, ներքին անկյունների գումար, մենք 102-ից կհանենք 2, և սա կբազմապատկենք 180 աստիճանով։ 102 հանած 2 կստանանք 100, 100 անգամ 180 կստանանք 180 կողքին 20, ստացանք 18,000 աստիճան։ Ահա և վերջ, եթե դուք ցանկանում եք հաշվել ինչ-որ պատկերի ներքին անկյունների գումարը, ձեզ անհրաժեշտ է ընդամենը ունենալ այդ պատկերի կողմերի քանակը, դրանից կհանեք 2, կբազմապատկեք 180-ով և վերջ։